Փարիերեգո սիրելի հերոստատներ, Անուս Ափոչափարյան, այսօրվան իմ զրուցակիցներն են հանրահայտ հրապարակախոս և հետազոտող լրագրող Բարոն Ոսկան Մխիթարյանը և լույս հերարցակող Սփյուռքյան մեր իրականության վրա և ամբողջ հայ ժողովրդի վրա լույս հերարցակող Մխիթարյան միապոնությունեն հայ Գրիգորիս Սերնյանն է։ Ուրեմն այսօրվա մեր զրույցը կվերապերի հայկական Սփյուռքի վերակազմավորման, ինչպես որ բազմաթիվ հայրենակիցներ, հեռուստատեսողներ և US Army Live և հայ կյանք շապատերթերու ընթերցողներ բարձր քննադանքով գարդայդվին այս հետազոտական զրույցներու մասին և հրապարակություններու մասին, ուրեմն մեր ժուրնալիստական հրապարակական և հետազոտական առաքելությունը գշարունակենք արի ծառայություն, բարձր ծառայություն Սփյուռքի վերակազմավորման, վերաաշխուզացման, որպեսզի հայկական Սփյուռքը շարունակի իր նախախնամական առաքելությունը ուժեղ կերպով իրականացնել։ Ինչպես որ մենք նախորդ հաղորդումներում բարձրացնեցինք զանազան փաստեր, իրականություններ Սփյուռքի զանազան գարույցներու մասին, ասենք ամենան հայոց կաթողիկոսության, մեծնան գիլիգիո, հայ բարեկորձական ընդհանուր միության և բազմաթիվ այլ գարույցներու մասին, նույն ժամանակ խոստացած էինք, որ մենք պետք է նաև մեր հերոստատիտողներուն և ընթերցողներուն իրազեկենք, ասենք Մխիթարյան միապանության մասին, Զմարու միապանության մասին։ Ուրեմն մեր զրուցակիցներեն մեկը այսօր հայր Գրիգորիս Սերնյանը բավականին լավ դերեկություններով օժտված անձնավորություն մնե ըլալով Մխիթարյան միապանական։ Հարցումս հայր Գրիգորիսին, արդյոք ինչ վիճակի է այսօրվա Մխիթարյան միապանությունը և ինչպիսի մարդահրավերներ կթիմակալ է։ Փարի երեգո բոլոր հանդիսադեսներուն, ուրեմն նախ եւ առաջ ասեմ, որ Մխիթար Սեպաստացի սկսած է իր առաքելությունը և շարնագած իր գյանքը մղված ըլլալով երազեմը, դեսիլկեմը, Սևանա դիրամոր դեսիլկեն, և ասա է, որ զինքը մղած է երգրե երգիր, քաղաքե քաղաք, մինչև որ անցնելով իր ծննդավայր Սեպաստիայեն, Սևան, Էջմիածին, կալով բոլիս, ուր հիմքը գտնե և գնգադե իր գործունեությունը և իր հավակական գյանքը ոչ թե որպես նոր հիմնարգումը, այլ որպես բարենորոգում հայ վանականության։ Եվ ասոր էությունը ինքը գտնե գործնականի մեջ, այն բարերում մեջ, երեք բարերում մեջ, որ գհատկանշեր հայ վանականությունը։ Բիդակ պանինը սպասավոր, այսինքն ամբիդան ձարաները խոսքին, խոսքը առնված իր ամբողջության մեջ։ Հետևաբար մենք միշտ անհարմար կսկանք մենք մեզ և կփորձենք գադարելության ցկտիլ, մշակելով քիդությունը, մշակույթը, ամեն բան, որ կապված է խոսքի և անոր արդահայտության հետ։ Այս իմաստով հատկանշական է նաև Սեպաստիո իր փորձառությունը երկու գույսերու, Մարիամ և Մանասե երկու քույրերը, որոնք կտեսնեն նաև երազմը և գբադմեն և իր աբակա նաև ամենա մոդիկ աչագիցը Մխիթար Սեպաստացի, Հերմատեոս Եվտոգիացի, գքրե այդ հուշերը երկու քույրերուն և գտեսնեն փոքրիկ Մանուգը, որտև իր ծննդյան և մկրտության անունը Մանուգ էր Սեպաստացին, որ գմակլցի լերմը, սարմը, ծյունաբատ և ճամպագահարտի։ Այն անձը, որ կգարավարվի դեսլագանեմը, միշտ ռահվիրա գտարնա և անգախապար այդ ճամպան փանալեն, այդ համեստություն և խոնարությունը գունենա իր գյանքի ընթացքին, նաև քիտնալու, թե երբ ձայր բիդի կաշվեր, որպեսի արիտ տար, որ ուրիշներ հարաճանային։ Ինքը անշահախնդիր և վեհանցնորեն կնվիրվի իր իդեալին։ Եվ ասիգա գհատկանշե իր բոլոր գյանքը։ Եվ այս գյանքի սկսնավորությունը նաև թրոշմված է
քիրքի մը ընդերցում են եւ քիրքը պիտի հատկանե շե մխիտարի եւ մխիտարյանի արհասարակ օկին այսինքն նմանություն Հիսուսի Քրիստոսի Թոմակեմպացի որ նա պիտի գազմեն այս քիրքը առաջին անգամ բոլսո իրենց հավաքական ցանկի ընտածքին մխիտար երբ որ գմտնե սուրտ նշան վանկը Սեպաստիո գառնե նաեւ այն անունը որ ինչպես լադիներեն ասացված գգսե նոմեն օմեն Այսինքն մեգումը անունը բարեմաղթությունն է նաև ցույց կուտա այն շնորհքը որ աստված մեգումը գուտա իր անունին հետ միասին եւ ադիգայը որ պիտի փորձե զարկանալով առաջ տանելով իրականացնել ահա ասիկ ուրեմն այդ փոքրիկ մանուկ մխիտարը պիտի մխիտարը իր ասկը եւ ինչպես մեր մեծերը մեր ասկին սկսելով մեսրոպ մաշտոցեն Փնդրած են իրենց կյանքին ընթացքին ձարավ ունեցած են որոշ արժեքներու, որոնք հիմնական նկատած են։ Եվ կացած են թուրը զարգաց փախած են, որբեսի գարենան ուրիշները օգտվիլ, նկատելով ուրիշները առասարակ ընդհանրապես ավելի լավ պատրաստված, քան իրենք սիրենք։ Բայց Աստված զիրենք առաջնորդելով կյանքի փորձառուտենեն, ցույց տված է, որ այնինչ որ իրենք կփնդրեին, իրենք է որ պետք է իրականացնեին։ Հայր Գրիգորիս Աշկե ավելի քեղեցիկ չէի կրնար ներգայացնել Մխիթար ապահայրը։ Գասկա չգա մեր մտքի մեջ, որ հայ հասարակությունը ընդհանրապես սպիրքի մեջ, ինչու՞ չէ նաև հայրենիքներ, մոդեն գճանշտա Մխիթարյան հայրերու կորզունեությունը։ Այն ինչ որ Մխիթարյան հայրերը դվին վերջին 300 ամյակին, մեզ ծանոթացուցին համայն աշխարհին երբ մեր երկիրը ծևոմ գդվայդեր մութի մեջ Օսմանյան դիրաբետության տակ Մխիթար վարդապետ փարոս դարձավ հայ քրի եւ հայ քրագանության եւ մեջտեղ բերավ շատ քեղեցիկ միապանությունը որ ժամանակի ընթացքին ուրջացավ եւ Հայ ժողովրդի պատմությունը ծանոթացուց ոչ միայն հայուն, այլ համայն աշխարհին։ Այսօր թշվախտապար ընդառաջ սերսրդին չի խոսիր այս իմ մոտեցումս, բայց պետք է խոսին այդ մասին, որովհետև գուզեմ ծեր դեսագետը մտի գնել եւ հանրությունը իմանա։ Այդ լուսավոր փարոսը, որ կործեց դարիներով Ժամանակի ընթացքին իր լույսը գործընծուց եւ այսօր մայրամուտի մոտ է։ Ինչ է հայր Գրիգորիս պատճառը եւ ինչ կարաչարգեք, որբեսի այդ փարոսը անգամ եւս լուսավորվի, որում բանջ կգա մասնավորապես ըսպիրքի մեջ, որովհետեւ այս օրերուն շեշտ կտնենք, որ ըսպիրքը ինքը ամբողջությամբ Ձևով մը գործընծնե իր ինքնությունը։ Այդ ինքնության մեծ աշխատանք տարած է Մխիթարյան միապանությունը երկուստեք՝ Վիեննա եւ Վենեդիկ։ Հետևաբար գուզենք ցեզմել լսել թե ինչ դեսլագան պետք է ունենա այսօր միապանությունը, որբեսի այդ փարոսը անգամ եւս փայլի։ Ուրեմն անշուշտ հաստատությամբ հատկապես երբ որ 300 տարվա ցանկ ունի 3 տար եւ ավելի գարելի չէ բոլոր հանքրվանները մարամասնորեն քննարկել այստեղը եւ մի քանի վարգյանի մեջ բայց պետք է նկատի ունենալ գարեվոր գետը եթե այս ցանկը հավակական սկսած է դեսլագանեմը այդ հարթագի վրա պետք է նաեւ թադել այս հաստատության զարգացումը եւ նաեւ աբական հետեւաբար մայրամուտ եթե գա Մխիթարյանը մայրամուտին գնայի արշալույսի աչքերով այսօր մեր ասկության ծոլացումն է Մխիթարյան միապանությունը մենք գրցանք 20-րդ տարում մեր pedagogությունը ունենալ այն ադեն երբ 1375-ին յետ մենք pedagogություն ճունեինք եւ երբ փնաչնջվելու սեմինեինք ցեղասպանուտենեն յետ Ահա ասիկ այս փորձառությունը եւ այս մտածելու եղանակը գհատկանշե նաեւ Մխիթարյանը։ Մխիթարյանը գտեսնե իրականութենեն անտին։ Եվ հետեւաբար այսօր սպյուրքի քաղապարն անգամ
Մեզի համար գրնակիչ մը դարուրինակ տվիլ, որտեղ սպյուրքը եւ հայրենիքը երկու թոքեր են, որոնց մով գշնչենք. Մխիթարյանը ինչ պետք է ունի այսօր? Այսօր Մխիթարյանը քիդակցությունը պետք է զորացնե, որտեղ երբ որ նոր հանգրվանի մեջ կգտնվի, նույնիսկ եթե դակնաբալի լա, ասված արիթ մը գուդա եւ նախախնամական արիթ, որբեսի ավելի մեծ չապանիշով գարենա քիդագից դառնալ իր իրական էյության եւ հոգին եւ ավելի հզոր գերբով այսօր հրաբարակի է դիչնե։ Ասիգա գերբով մը մակրակորձումի ալ արիտ կլա, որ կուցե գարկ մը դեսագի կորձունույություններ, որոնք այլևս ռահվիրայի թիրքի վրա չեն, պետք է հրաժարի անունցմե եւ գարենա զուտ իր հոգին փնորոշող կորձունույության անցիլ, այսինքն սպասավոր կպանին։ Հետևաբար Մխիթարյանը ճիշտ է, որ իր զույգ թևերով, բայց այսօր եթե առնենք, երբ որ մենք կսենք հաջախ Վիեննա, չի մոռնանք, որ Վիեննայեն առաջ այդ փոքրիկ հասարակությունը հաստատված էր Տրիեստ, Տրիեստե քաղաքը, ուր արդեն դբարան եւ դպրոցական կորձունեությունը սկսել էր, բացի վանական իրականությունեն։ Նույնը Վենեդիգը, այսօր Վենեդիկ ասել են առաջ, մեր օրան ուր որ մենք սկսել ենք, Բոլիսներ, ուր առաջին կարևոր ժողովը դեղի գունենա, 8 սեպտեմբեր 1701-ին, եւ նույնիսկ մեր փնապանը, որ Գամպոպե իր մեջ բոլոր հոգին Մխիթարի եւ իր հաճորդներուն, հոնե որ գարդասանվի եւ գճշտվի, մենք անցեր ենք Մետոն։ Մետոնը շատ կարևոր եղած է մեզի համար, որտեւ սեպտեմբեր 8-ի ժողովին Մխիթար եւ իրենիները կքննարկեն կարևոր գետը, ուր կգնարկեք դուք նաեւ Օսմանյան գայսության։ Մխիթարի մոդեցումը եւ իրենիներուն հետեւյալը եղերը։ Մենք այսօր հարաձանքի ընդարգված ենք մեր իրականության համար, որ չի հասկացվիր երկուստեք, գամուրջի իրականություն ըլլալ արևմուտքի եւ արևելքի գամ ուրիշ երկու հասարակություններու միջև, գնշանագե թշպախտապար հաջախ երկու գոմեն չի հասկացվիլ։ Նույնիսկ եթե տուն միության զոտնես, բայց երկու գոմեն դժվարություն կգրես, բայց գշարնագես քո առակելությունը դկադարել։ Մխիթար իրանիներով կքննարկի այս կետը։ Մենք կգրնանք գրոնական ազատություն ունենալ, ինչպես ուրիշ միապանությունը պիտի ունենար, ավելի ուշ քիչ իդ Անդոնյան միապանությունը, որ 20-րդ դարու սկիզբ պիտի չնչվեր, եւ Մխիթարյան միապանությունը կքննե գարելույթունը անցնելու Լեռնալիպանան, ուր գրնար որպես վանական փոքրիկ հասարակություն իր ազատությամբ ապրիլ։ Բայց Մխիթար եւ իր միապանները գորոշեն նույն ժամանակ արևմուտք Աբաստանիլ, որտև արևմուտքի մեջ գանտրատարնան, որ գրոնական ազատութենեն անդին գարբարզաբես ազատությունը մտածելու, իրենց մտածումը արդահայտելու, գարելիությունը ունենալ զարկանալու եւ զարկացնելու ուրիշները։ Այս ազատության գաղափարը այնքան կարևոր է, որ 2000 թվականի սկիզբներում ցեղասպանության արիտով 24 ապրիլի Պերոնսել լրակրո ֆրանսացի Լեմոն Տերտի մեջ կգրեր, «Էջ մհատգացելով առաջին էջը հայոց ցեղասպանության եւ գվերակրեր Մխիթարի գերբոմը բնասխանդվություն այս փոլորին», ասելով, «Այս փոլորը Մխիթարի գբարնին, tout cela c'est la faute à Mekitar», փոլոր այս հանցակործությունը իրեն գերտա, որտեւ գսե, «Անցմը, որ մշակեց մարդոց միտքը ազատությամբ, Փանագեմը ավելի հզոր ուժ մներ, որ այլևս ազատություն ջանցող ասկ եւ անհատը չեն գրնար ենթարկվիլ քերության շխտաներուն»։ Ուրեմն անցնելով մեր զրույցի փուն նյութին, որ շատ հրադապ նյութ մնե, փարոսի արակելություն իրականացած պրոֆեսոր Հայր Գրիգորիս շատ քեղեցիկ էր, որ նկարագրեց, շնորհակալություն ձեր մասնակցության համար Հայր Գրիգորիս։ Բայց այսօր սպիրքի տարածքին բազմաթիվ քիդագից հայրու ներքին խաղաղությունը ուրեմն գխախտե այն մտահոգություններու շարքը, որ ինչպիսի աբակա գսպասե Մխիթարյան միապանության, ինչպիսի աբակա գսպասե Բոսո բադիարքության, Երուսաղեմի բադիարքության, ամենան հայոց, ասենք, մեծ ընտանի գիլիգյո կաթողիկոսյան եւ ամենան հայոց կաթողիկոսյան, ուրեմն
նույն այս մտահոգությունները շատ առողջ մտահոգություններ են եւ մենք պետք է աչալուրջ լինենք։ Պետք չէ որ մենք միամդորեն ընդունենք որ ամեն ինչ լավ է արևեսանց, սակայն իրականության մեջ մենք խնդիրներ ունենք։ Ուրեմն ինչքան որ վերջին դարիներու դեղեցությունները գսեն, Մխիթարյան միապանությունը վտանգված է։ Այդ մասին երկրորդ ուրիշ բառը օգտագործելը ճիշտ պիտի չլինի։ Ուրեմն վտանգվածությունը արդյոք դուրս են գուկա, ներս են գուկա, բայց ինչքան որ բազմաթիվ զրույցներու ընթացքին ասենք հստակացավ, որակական անգումը իրականացած է թշպախտապար վերջին տասնամյակներուն, եւ այդ որակական անգումը միան Մխիթարյան միապանության չի վերաբերիր, այլ բազմաթիվ սպյուկյան հայկական գարություններուն կվերաբերի։ Իսկ հալով Մխիթարյան միապանության ինչ կարելի է ենել, արդյոք ճիշտ է որ ասենք Մխիթարյան միապանությունը սկսած է լուրջ կերպով մտածել աշխարականներունալ ընդգրկելու իր ամենօրյա գործունեության մեջ, հարկրի քորիսեն լսենք այդ մասին։ Նախ եւ առաջ շնորհակալություն ձեր այս մոդեցումին, գրնամ ամփոփել բադասխանը ձեր այս հարցաթրումին եւ հարցումին երեք բարերու մեջ։ Առաջին, որևէ հաստատություն, եթե ժամանակը վրեպ է, գրնապագվիլ, հետևաբար բեկ չէ ծավիլ, որտեւ իր բադմության թերը գադարած է։ Այս կնշանակե, որ Մխիթարյան միապանության բարակային պետք է ըստուկել, որ ինչ է իր ուրույն հոգին եւ դեսլագանը։ Իր ռահվիրայի թերը ինչ բանի մեջ կգայանա։ Երկրորդ կետը կգայանա, որ եթե արդարանալի նպատակ ունի ոչ միայն ներգայիս, այլ գրնամսել աբակայաբաշտ իմաստովալ, այն ժամանակ որն է գերբարը Մխիթարյանին, որն է բադգերը, որ պետք է արինքն է։ Եվ երրորդ, արդակին հետևանքը ասոր գգայանա գազմավորման ընթացքի մեջ։ Այսինքն գազմավորումը կարևոր է, եթե գերբարը ունինք, որու հիման վրա պետք է գազմավորվի, գերբարն էլ կհիմնավորվի, եթե իդեալը եւ դեսլագանը գա։ Մխիթարյան միապանի այսօրվա դակնաբը գլխավորապես այսօր մեջ կգայանա։ Միշտ Մխիթարի օրերուն այնքան հստակ էր, այնքան խանտավարիչ էր, որ Հնդկաստանեն բարերարները գուկային ամեն գոմեն գուզային աշագերդիլ իրեն, այսօր զանազան տարերը յետք, հատկապես 1850-ն յետք, որ կարևոր տվական մնե, որտեղ Մխիթարյան միապանության մեջ հիմնական անգյունատարսմը դեղի գունենա Հասունյան հարցերով, ուր Մխիթարյան վարտաբեդարանի կաղապարը գ տանցրանա արաքելավայրերու ձիրեն ներս, եւ ասիգա բավական հեղաշրջում գարաճացնե միապանության մեջ, ժամանակ վերջ ավելի սկալի դարձնելով, այսօր թեր ավելի ասիգա ցեղասպանուտենեն յետ, ավելի նոստրացած է թիվը, բայց թիվեն անտին քանակական հարցեն ավելի, ինքնության խնդիրը գտրվի։ Մխիթարյան միապանությունը 2000 թվականներուն արդեն սկսած էր միշակել այս ուղությամբ, նաև իր կանոնատրությամբ, այն գերբարի գաղապարը, որ Մխիթարյանը գրնա եւ պետք է ներփագե իր մեջ, ներառե դարբեր տեսակի բադգանելիություններ, հետապար զուտ վանականը, ամուսնացյալ գղեր եւ աշխարհականներ, որոնք պիտի գազմեն գորիզմը, որ մեր գարույցները եւ նաեւ ինչու՞ չէ նոր գարույցներ եւս ավելի լավ գերբով պիտի գարենան, որակավոր գերբով իրենց արակելությունը գադարել։ Հագարակ բարակային ժամանակի ընթացքին փտացած պիտի ըլլար իր գարույցը եւ իր արակելությունը, չի գարենալով դալ պետք եղած արդյունքը։ Ուրեմն սիրեներ, ուրախությամբ ընդգծեցինք հայր Գրիգորիսի զեկուցումը այն մասին, թե Մխիթարյան միապանությունը, որ թարերը ի վեր գկարավարվեր միայն հոգևոր հայրերու կողմէ, արդեն սկսած է ավելի ձիրը լայն փանալ եւ աշխարհականներուն եւ ամուսնացած քահանայության քաղապարը գուզե առաջ մղել, ինչ որ իբադիվ հայաստանյաց արաքելական եկեղեցու թարերը ի վեր
Հայաստանից արակելական դեգեցին իր հարգեններս գիրականացնե ժողովրդավարություն եւ այսօր ազատ աշխարի մեջ ըսպիրկի դարասքին ոչ թե նախկին սովետի բարակային ադբիսի թշմախտապար ասենք համագարկմը չէ վերստեղծված որովհետեւ Հայաստանից արակելական դեգեցու զավակները նախկին սովետի դարասքին թեր եւս իրենց իրավունքներեն զրկված են ուրեմն իսկ ազատ աշխարի մեջ տասական սպիրկայերը քաչազանուտ են իրենց իրավունքներուն եւ հիմա նոր սպիրկի զավակներն ալ որոնք արդակախտած են Հայաստանեն անոնք ալ սկսած են իրազեկվել իրենց իրավունքներու մասին եւ այսօր գբայքարին որովհետեւ Հայաստանից արակելական եկեղեցին երկու գաթողիկոսություններու հովանի դակ բահբանեն իրենց ժողովրդավարական համագարկը եւ այդպեսով առաջ տանին ցանկը եւ զարգացումը եւ հոգեորական եւ համակաղութային իսկ ինչ կվերապերի մեծ թյուրմացության մասին մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեջ այսօր ունենք մենք գեղց քահագալմը չգաթողիկոս գեղց հոգևորական քարեքին բ գոչեցյալ չգաթողիկոսը որ գործե իքին ամեն ինչի բռնազավթել իրավունքները քարոքանտնել ժողովրդավարությունը այն ժամանակ երբ դիեզերական գաթողիկը եղեցին հրոմի Սուրբ Բաբի ղեկավարությամբ որոնումի մեջ է որ ինձ ցևով գրնան գաթողիկը եղեցի մեջը ժողովրդավարությունը ուժեղացնել աշխարհականներու մասնակցությամբ իսկ մեր գդրիջը անգդրիջը քարեքին բ չգաթողիկոսը գործե գազմականթել ժողովրդավարությունը եւ ադորամար է որ մենք այսօր ականադես կլանք համաճարակային փունույթ ստացած ներքին թալանչյութիապ ներքին փլուզումին սկսած մայրաթորեն միջև բոսո բադիարկությունը միջև Երուսաղեմի բադիարկությունը միջև արեմդյան թեմի առաջնորդարանը ինչպես եւ զանազան այլ գարուցները որոնք այսօր թիրախ դարձած են ներքին դզրուկներու ուրեմն ես փարսը կքնադեմ Մխիթարյան հայրերու եւ Մխիթարյան սաներու եսալ բադիվ ունիմ ասելու որ եսալ Մխիթարյան սան եղած եմ ուրեմն հաջախած եմ Լիբանանի մեջ Հազմիե քաղաքի Մխիթարյան վարժարանը եւ բոլորս ծերծերկիտված մենք պետք է նաեւ վերագազմավորենք արաքելության ըսկացումը ամենուրեք եւ հատկապես Մխիթարյան միապանության հարգեններս որովհետեւ Փարոսի իր արաքելությունը թերևս հարյամյակներ շարունակի այս շատ հոյակապ օկտագար հոգևոր եւ մտքի սնունդ փոխանցող հայթայթող այս միապանությունը Բարոն Չապարյան ճիշտ է միշտ խոսինք ժողովրդավարությանն Հայաստանյաց արաքելական եկեղեցին միշտ ալ ժողովրդավար եղած է եւ դուք շատ լավ գիտեք որ մեր բոլոր կանոնակրություններն ալ հիմնված են վերջին 150 ամյակին ասենք թե ազգային սահմանադրության վրա չչափենք միայն այդ տխուր երևույթներով թե ինչ կբադայի այսօր ամենայն հայոց կաթողիկոսը տեննդերս այո ցանկություններ կան գղերաբետության բայց անոր հանցավորը մենք ենք ժողովուրդը եթե ժողովուրդը իր իրավունքի դեր չգանկնի այդ ադեն գղերը իրավունք կունենա իր գղերաբետությունը ստեղծելու որովհետև իրեն կորձակից ունի ուրիշ ավազագախումը ինչ որ տեսանք վերջին 20 ամյակին հետևաբար մենք սիրելիներ իրավունք չդանք եթե գհավատանք որ մեր եկեղեցին ժողովրդավար եկեղեցի է քանք արցանակրվինք Եվ դեր գանք մեր եկեղեցու։ Այդ ադեն այլևս
չեն կրնար իրավունք ունենալ բացահայտորեն հայտարարելու, որ եկեղեցին ժողովրդավար չէ։ Մենք այդ իրավունքը վերաբահենք մեզի և չդանք ուրիշին։ Հետևաբար, ծերնազալ մնալով չմեղատրենք միայն, այլ խոսքով կորձի լծվինք և դեր ըլանք մեր իրավունքներուն, եթե կհավատանք, որ մեր եկեղեցին դակայվին ունի առաքելություն, առաքելություն մեզ բայելու նամանավանդ հայաբահբաման քիզեններս։ Այսօրվան Հայաստանի հանրապետությունը, հայկական պետականությունը շատ ավելի փախտավոր է, քան թե առաջին հանրապետությունը 1918-1920 թվականը գոյություն ունեցած հանրապետությունը։ Ինչու? Որովհետև այն ժամանակ հայկական ըսպիրկը ատկան գազմագերված չէր, մինչ ցեղասպանությունը ընթացքի մեջ էր, հայկական մասաները ամբողջ աշխարհի տարածքին այդպիսի դնդեսափարոյական ուժ չէին ներկայացնել, ինչպես որ այսօրվա ըսպիրկը կներկայացնի։ Ուրեմն, եւ մենք պետք է ծերնազալ չմնանք, եւ ես գողջունեմ Արամ Վեհապարի, մեծ ընտանիք Գիլիգյո Կաթողիկոս Արամ Վեհապարի առաջադրանքը, որ ըսպիրկը վերակազմագերպվի և վերահաստատվի, ինքնա վերահաստատվի, որպեսի ավելի ուժեղ հենարան ըլա Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության։ Ուրեմն, եթե մենք մեր գարուցները չգարենանք ջիս ծևով գարավարել և չգարենանք աբանեխել, ուրեմն այսօրվա սերունդը պիտի թարնա ամենա բատասխանադու սերունդը հայ ժողովրդի դգարացման և հայկական զույգ հանրապետություներու վերացման։ Այնպես որ մեր ուսերուն շատ ձանր բարդականություններ կան, բայց շատ հաջելի, երբեք մենք բեկ չէ հուսալըքվինք, եվ որ լսենք թժվարություներու մասին, թալանչիներու մասին, այլ պետք է մենք պետք է անընդհատ ինքնա նորոգվինք և մեր ուժերը վերստին լարենք և լավադեսությամբ ակտիվիզմի անցնենք։ Ուրեմն, անկորձունյա հորեդեսությունը մեզի գտանի անդունդը, իսկ լավադես ակտիվիզմը մեզի կբարձրացնի սարին ամենաբարձր գետը, և մենք այդպիսով կգրնանք մեր մարդահավերները թիմակալել և հաղթանակով շարունակել, որովհետև կյանքը հեշտ չէ։ Մեր եթե մենք նախորդ հազարամյակներուն մեր նախահայրերու փորձառությունները լավ ուսումնասիրենք, ապա ուրեմն պիտի տեսնենք, որ մարդկային կյանքը ընդհանրապես և հատկապես հայոց կյանքը ատկանալ հեշտ չէ եղած, և մենք պետք է սորվինք մեր նախահայրերու վժրականությունեն և պայքարի ոգին։ Այնպես որ պայքարը կշարունակվի, մենք բարի երդ կմաղթենք մեր սեփական ժողովրդին և հատկապես Մխիթարյան միաբանության, որպեսզի ինքզինքը վերահաստատի և իր առաքելությունը շարունակի իքին ամեն ժողովրդներու, իբարս քալիք մեր փայլուն սերունդներուն։